Գործով վարչապետին խորհուրդներ ունեք տալու։ Ասացի առայժմ չեն հրավիրել։ Ասացի առայժմ առավոտ ժամը 9-ից զանգում եք քնածը, գինասի զանգում եք դուք քնածեք, թե արդու։ Օրակարգի ծանոթ եք իջեք զանգում։ Դուք քեզ ջեթը։ Խորտներ ունեք տալու, պարոն Բագրատյան։ Հա՞։ Խորտներ ունեք տալու։ Ես ու՞ր ես գնում։ Մենք խաղելու խաղողի գնանք։ Ես մեծ կին եմ, ոչ թե քեզ ովա, լավ ցունես ես փոքր։ Լավ եք պարոն Բագրատյան, ընդհանուր առմամբ նախաձեռնությունը դրական եք գնահատում այս հանդիպման։ Ուրեմն ես ստեղ